Ես ոչ էլ տակի զուզգալու չգիտեմ։ Ինչքան է պլանը, բարձրացրել են տերերը։ Հլը որ չէ, կապար չեք։ Չկա, հլը որ չէ, դա տակ չորձոտի բարդ եմ տարում։ Ինչ որ բարձրացրեցի, որ դեմ ինձ եմ տարում։ Տրոցիկները բաժանում ենք ժողովրդին, ասում ենք, որ 100 դրամ վճարեն։ Որտեւ իրականում չպետք լինի, որտեւ ոչ մի աշխատաբարձ, ոչ մի թոշակ, ոչ մի նպաստ չի շատացվել, այնքան որ մենք կարողանանք 150 դրամ վճարենք։ Ես իմ գրպանից, ես իմ ընտանիքի փողից չեմ կարող տամ գծի տիրոջը, որ իրա վիզել արդեն չունեն, իրանց փորը ավելի հաստել է։ Ես իմ պատասխանը գիտեմ, որ որովհետև մարդիկ չեն կարա 150 դրամ վճարեն, քան թե 100 դրամ։ Որ մարդը չի հրաժարվել։ Ինչ է, ինչ է։ Ձերը տանից իջեք, դուք 151 գնացեք։ Ինչ է նա։ Ինչ է ժողովը։ Այո, արի։ Մի քիչ էլ շատ է, չեմ կարելի։ Ջոր ջան 100 դրամ ապօրինի որոշումա թանկացումը ու յուրաքանչյուրը գնացեք հաշվեք օրական 50 դրամ որ ավել եք տալի ամեն անգամ նստելուց տարեկան դա ամենակիչ անում է 152,000 դրամ ամեն մարդու համար ասեմ ուղևորների հետ վիճում եք որ 100 դրամ են տալիս շնորհակալություն ինչ եք մտելու Ինչ է, գազը, տանս գազը ով եմ ուզում, ու ապեր։ Չէ, ամենաց մուծում, մի մուծի, մի մուծի, հրաջան մի մուծի ծավը տանենք, մի մուծի թող կան անջատեն, գազը մնա պետությանը։ Հրաջան, հետի շատ է, իմ ապտեղրել է։ Հրաջան, հետի շատ է, Հետ խմբագրություն ճանապարհին մարդ ձենիտ վերցնեք տանը։ Հավան պտի գնայի։ Միանում եք ակցիային։ Ամպայն։ Իսկ էլի բացի ակցիային միանաս հաջորդ անգամ ուստելիս 100 դրամ կտա։ 100 դրամ կտա։ Վճարում ենք 100 դրամ ժողովուրդ 100 դրամ։ Վճարում ենք 100 դրամ։ Բանա։ Բարոյ քեջան։ Գործ աշխատեն ոչ սովոր են, շատ ճիշտ։ Ինչի՞։ Բայց ինչ ասում։ Անօրինական թանկացում է ախ։
ինչ կարասանես այդ 100 տվեք, այդքան պայքարում ենք։ Ինչ կարասանես այս պետության դեմ։ 100 դրամ կարասան։ Միացեք պայքարում։ Այսինքն եթե ասեն 300 պատրաստեք 300 է վճարել։ Որ այս պետությունն է սա, ինչ կարասեն պետքա վճարել։ Իս պլանը չի բարձրացել։ Բարձրացել է 20,000։ Այսինքն գծա տիրոջն են հարստացնում, ոչ թե վարորդը միևնույնն է միշտ ուժված է։